unboxing։ Սկսենք այս փոքրերից։ Առաջինը իմ հագին վարդագույն բլուզա եւ սա դեղին է։ Այս անգամ արժեքներն էլ կասեմ, որպեսզի դուք ստեղի արժեքներին ծանոթանաք։ Այս ռոմանտիկ խանութից է, արժեքը 1000 ռուբլի է։ Սրանը եւս։ Ուրեմն Հայաստանում իմ վարդագույն շուլիկը հիշում եք, իրանք հատուկ կոլեկցիա են ու ուզում էի իրա կորժից շալվարն էլ վերցնեի, բայց Հայաստանում իմ չափը չկար, եկա այստեղ ու կար, արժեքը 5000 ռուբլի։ Նոսոչկի 200 ռուբլի Բիֆուից։ Բրելոկ կամ բանալիների համար 700 ռուբլի։ Լայմից անսահման սիրուն կոստյում եմ վերցրել, պրիտալինն շատ սիրուն է ու իրա հետ կուկա եմ պատվիրել, որը պիտի հասնի ուգ ագ, չգիտեմ դրա ճիշտը ոնց հա։ Երևի մի 10 զույգ ունեմ նմանատիպ բաներ, ու շատ հարմար են ինձ։ Հա, սա վերցրել էի կարծեմ մինչև 4000 ռուբլի։ Վերցրել եմ այս բլուզը, կանոց գիտեք հիմա, վայ մոտս էս ինչ արեցի, հիմա շատ թրենդային են, ու այստեղ էլ սենց արդեն ինքը կապված ձևով կարատված։ Սա 4000 ռուբլի էր։ Սպորտ, ինչ որ խալաթային կտոր է, որը որ հանդերձանում նկարել եմ, անպայման կտեղադրեմ։ Եվ սա էլ ներքևը երկուսը միասին 4,5-ի կարգի 4500 ռուբլի։ Տան համար նախատեսված պիժամկա, վերևը և շորտիկը։ Շատ սիրուն կարմիր պիջակ տեսա, բայց էսն էր, էսն էլ իմ վրա հիմա շատ մեծ է, որովհետև դարձել եմ 10 կիլոգրամ։ Պատվիրել եմ, հեսա նկարը կտեղադրեմ, որ տեսնեք ինչ բոմբչկա էր հաղորդումներին, սիրուն կլինի։ Ասեք, որը հավանեցիք ամենաշատը և սպասեք այստեղից բազում unboxing-ների, ինչու չէ որոշել եմ նաև գնամ մոլ, այնտեղից ձեր համար ընտրեմ, հագնեմ, նկարեմ, հետաքրքիր վիդեոներ նկարեմ, այնպես որ սպասեք։